Օրնախագահ, Հայաստանի նախագահի թեկնածուներից ոչ մեկ կասկած չի դրել Հայաստանի եվրոինտեգրացումը, ինչպես նաև Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները զարգացնելը, գոնե այս հարցում որոշակի կոնսենսուս կա։ Ձեր առաջին այցերը ընտրվելուց հետո եղան, ինչպես եւ սպասում էր, Մոսկվա եւ Բրյուսել։ Ենթադրում եմ, Բրյուսելում քննարկել եք Եվրամիությանը Հայաստանի ասոցիացված անդամ ստանալու հեռանկարը եւ Մոսկվայում իհարկե նաեւ Եվրասիական միությանը եւ Մաքսային միությանը միանալու հնարավոր հարցին։ Կուզենայի ձեր շուրթերից լսել, արդյոք այստեղ համատեղել են այս երկու գործընթացները եւ արդյոք կարող ենք հուսալ, որ դեկտեմբերին Հայաստանը կդառնա Եվրամիության ասոցիացված անդամ։ Նախ ես պետք է կրկնեմ, որ իմ այցելությունը առաջին արտասահմանյան այցելությունը եղավ Մոսկվա, որ դա օրինաչափ է։ Օրինաչափ, որտեվ Ռուսաստանի Դաշնությունը մեր ռազմավարական գործընկերն է, մեր դաշնակիցն է, իսկ դա նշանակում է, որ մենք շահկապված ենք ինչպես ռազմական անվտանգության խնդիրներով, այնպես էլ տնտեսական անվտանգության խնդիրներով, եւ պատահական չի, որ Ռուսաստանի Դաշնության հետ մեր առևտրաշրջանառությունը գերազանցում է մնացած առևտրաշրջանառությունը։ Այսինքն մեր տնտեսությունները շատ սերտորեն փոխկապակցված են։ Եվ նոր ընտրությունները ոչինչ բանի ավարտ չեն հայտարարում։ Այսինքն ընտրությունները ոչինչ չի վերջանում, ընտրություններով նոր սկսում է աշխատանքը։ Դե մենք պետք է հասկանանք, թե ինչ ակնկալիքներ ունենք մեր գործընկերներից։ Հարցը վերաբերում է եւ գազին, հարցը վերաբերում է նոր միջոցների, հարցը վերաբերում է նաիրիտին, հարցը բազմաթիվ այսպես ենթահարցեր ունի։ Իհարկե հարցը վերաբերում է նաեւ քաղաքական ինտեգրացմանը, հարցը վերաբերում է եւ ՀԱՊԿ-ին եւ Մաքսային միությանը։ Հարցը վերաբերում է շատ կարևորագույն նաեւ խնդրի աբխազական երկաթուղու գործարկմանը։ Այսինքն հայ-ռուսական համագործակցության օրակարգ այնքան հարուստ է, որ մեկ այցելությամբ, նույնիսկ տևական զրույցով հնարավոր չի քննարկել հարցերի նույնիսկ մի չնչի մասը, նույնիսկ այն հարցերի, որ արժե քննարկել նախագահական մակարդակում։ Այնպես որ բոլոր հարցերն էլ շատ թե քիչ շոշափել ենք, բայց որը խորությամբ, որը մակերեսորեն։ Մի բան ձեզ պետք է ասեմ, մի հավատացեք բոլոր այն մարդկանց, հանդես գան նրանք լրատվամիջոցներում, թե հանրահավաքներում, խոհանոցներում, թե թատրոններում, միևնույն է, մի հավատացեք նրանց, ովքեր ասում են, որ ռուսները մեզ պարտադրում են դառնալ Մաքսային միության անդամ։ Չկա այդպիսի բան, չկա։ Քանի անգամ կրկնեմ, որպեսզի հասկանալի լինի բոլորին, հակառակը մենք կարող ենք ասել, Մաքսային միության անդամները դեռևս ցանկություն չունեն որևէ մեկին ներգրավելու, գոնե մեր մասով։ Ես չեմ տեսել այդպիսի ցանկություն, ես չեմ կարող, չէ, հենց այնպես խոսել, որովհետև ես իմ մտածածների մասին չեմ ասում, ես ասում եմ բանակցությունների մասին, ես ասում եմ իրականության մասին։ Այլ խնդիր է ինտեգրացիոն պրոցեսները, իսկ ինչպես մենք կարող ենք չշարունակել ինտեգրացիոն պրոցեսները, ինչպես մենք կարող ենք մեր ռազմական անվտանգության խնդիրները կապել ՀԱՊԿ-ի հետ, կապել Ռուսաստանի Դաշնության հետ, իսկ տնտեսական կամ քաղաքական հետագա մեր ճակատագիրը կամ կապերը կապել մեկ այլ երկրի հետ կամ մեկ այլ միության հետ, ի հաշիվ ես միուսի։ Իհարկե ոչ։ Ես ասացի, որպեսզի ընդգծեմ, որ մենք շարունակելու ենք այդ ինտեգրացիոն պրոցեսները նաև եվրոպական կառույցների հետ։ Եվ Բրյուսել այցելության նպատակը հենց դա է։